համաձայն եք սոցիալական բնույթի հարցերն էր հիմնականում, ինչ խնդիրներ ունեք, կներկայացնեք այս։ Համաձայն եմ, համամիտ եմ Լիանայի ներկայացրած այդ ծրագիրը մեր պահանջն է, մեր պահանջարկով է ներկայացվել այդ ծրագիրը։ Իհարկե, խոցելի խմբեր շատ կան։ Նամանավանդ այն խմբին են պատկանում, որոնք 1, 2, 3 հոգով են բնակվում, այդ անձինք չեն կարողանում հասնել։ Ինչպես որ մենք ընտանիքով 2 հոգի ենք։ Հիմա բնակվարձին էինք սպասում այս աջակցությանը, որ ստանանք, աղջիկս է աշխատում, ես էլ տարիքային սահմանափակում ա, չեմ աշխատում։ Հիմա չգիտեմ, դրսում ենք երևի մնալու, չեմ իմանում, չեմ հասկանում, ինչ իրավիճակ ա, թշնամուս էլ չեմ ցանկանա այս իրավիճակում հայտնվի։ Արցախից եմ, հա, Ստեփանակերտից եմ, հուզվում եմ, չեմ կարողանում։ Չեմ կարող։ Աջան։ Բարև ձեզ։ Դուք ևս Արցախից եք։ Դուք ևս Արցախից եք։ Կխնդրեինք Մարտակերտի ռայոն, գյուղ Կճղոտ։ Իհարկե համաձայն եմ, որ մի արցախցին չի համաձայնվի։ Էդի պայմանները չէ, որը որ մենք հիմա ապրում ենք այստեղ։ Ես ապրում եմ, մենք ընդամենը մեր ընտանիքը 2 հոգով է կազմված, ես ու ամուսինս։ Ամուսինս 68 տարեկան է, երկրորդ կարգի հաշմանդամ է։ Ես էլ 61 տարեկան կին եմ, ինձ ոչ միտեղ չեն ընդունում գործի։ Այսինքն տան անդամներից ոչ ոք չի աշխատում։ Ոչ, ոչ, ընդամենը 2 հոգով ենք մենք։ Ու մնացել ենք միայն ամուսնուս թոշակի վրա, 54 հազարի վրա, որը չգիտենք, գումարը մուծենք, ապրենք, գոյատևենք, չգիտենք ոնց անենք։ Եթե իրենք կարան մեզ օգնեն, պարզ չի որ պետքա իրան պարտադիր պետքա օգնեն։ Ու մեզ նման բոլորը 150 հազար արցախցիներն են։